Բաքվում փետրվարի 23-ին հանրահավաք չի լինի։ Քաղաքապետարանը մերժել է ընդդիմադիր կուսակցության դիմումը պատճառաբանությամբ, նախորդ ցույցին խախտվել է հասարակական կարգը։ Իսկ կան երկրներ, որոնցում ցույցերը արգելված չեն։ Դեռ Բարսելոնայում անկախության կողմնակիցները հիմնականում արմիությունների եւ կուսակցությունների ներկայացուցիչներ են։ Նրանք ավելի լայնամասշտաբ հանրահավաքի կոչ են անում ի պաշտպանություն շարժման 12 առաջնորդի, որ հիմա կանգնած են դատարանի առաջ։ Ցույցեր են նաև Ալբանիայում, հազարավոր մարդիկ պահանջում են կառավարության հրաժարականը, հավաստիացնում այն կոռումպացված է եւ կապեր ունի հանցավոր կլանի հետ։ Խորհրդարանի այսօրվա նիստը չեղյալ է համարվել։ Ոստիկանությունը ստիպված է եղել փշալարերով պաշտպանել շենքը։ Բոլոր 65 ընդդիմադիր օրենսդիրները միացել են շարժմանը։ Այսօր Ֆրանսիան հարգանքի տուրք է մատուցում հայ բանաստեղծ Ֆրանսիայի ազգային հերոս Միսակ Մանուշյանի պարտիզանական ջոկատին։ Մարտիկները գնդակահարվել են 1944 թվականի հենց այս օրը։ Խմբի 23 անդամները մահապատժի են ենթարկվել։ Մանուշյանը հետմահու արժանացել է պատվո լեգիոնի շքանշանի։ Մեր խումբը սովորական չէր, այն ստեղծել էր գեներալ Շարլ դե Գոլը, Ֆրանսիայի գաղտնի ծառայությանն էր պատկանում։ Երբ մենք գրոհեցինք գերմանացիների վրա Գրանդ Բուլվարում, անմիջապես ինձ եւ Մանուշյանին հաստատեցին որպես այդ խմբի անդամներ։ Արդեն 3 օր է Փարիզի Կլիշի կոմունայի հրապարակը շին հրապարակ է դարձել։ Պատրաստվում է հայոց ցեղասպանության զոհերի հիշատակի օրվան։ Հենց այս ապրիլի 24-ին հրապարակը պաշտոնապես կանվանափոխվի Շարլ Ազնավուրի անունով։ Մինչև վերջերս այն ապրիլի 24-1915 էր կոչվում։ Օրվա տեխնոնորությունը Samsung-ը ներկայացրել է Galaxy smartphone-ների նոր մոդելները, այդ թվում խոստացված ճկվող հեռախոսը։ Galaxy Fold-ը կսկսեն վաճառել ապրիլի 26-ին, մեկնարկային գինը $1980։ Ներկայացվող հիմնական մոդելը Samsung Galaxy S10-ն է։ Հեռախոսը լիցքավորել հնարավոր է նաև առանց լարի։ Galaxy S10-ը ունի 4 տեսախցիկ, հիշողությունը կարող է հասնել 1 տերաբայթի։ Եվս մեկ տեխնոնորություն, եթե կարելի է այդպես անվանել։ Չինական պետական լրատվական գործակալությունը արդեն վիրտուալ հաղորդավարուհի ունի։ Այն մոդելավորվել է գործակալության լրագրողներից մեկի օրինակով։ Նա սակայն առայժմ նույնքան պրոֆեսիոնալ չէ տեքստերն ընթերցելիս, բայց նրա աշխատանքը անհամեմատ արդյունավետ են համարում։ Վիրտուալ հաղորդավարուհին կարող է աշխատել 24 ժամ։ Ես 24 ժամ աշխատել չեմ կարող, բայց առաջարկում եմ աշխարհակաղակական մեր ճամփորդությանը միանալ առաջինի եթերում։